تجهیزاتی که وریر کرینه اوغواز ایرانی նախագահի մեսիջը թե սիոնիստական ռեժիմի հետ կապեր ունենալու փոխարեն պետք է ապավինեն իրենց ունեցածին եւ մահմեդական ուժերին։ Տարածաշրջանում ասում է Ռայիսին արտաքին ուժերի կարիք չկա։ Հարևանների մեջ որպես Իսրայելի ամենամտերիմ հարևան կամ միակ պետությունը, որտեղից կարող է լինել հակաիրանական գործողություն, Իրանում նաև դիտարկվում է իսրայելական, ադրբեջանական հանրապետությունը, քանի որ արաբական պետությունները պարսից ծոցիկ, եթե բացայտ հրաժարվել են հակաիրանական քայլերից, նաև նշել են, որ իրենց տարածքը չեն տրամադրի, բայց Բաքվի կողմից նման հայտարարություն չկար։ Կարող ենք սա համարել հավելյալ մեսիջ սթափության Բաքվին։ Թեհրանը փորձում է կանխել հարվածը թիկունքից, կարծում են փորձագետները, հատկապես որ լարվածությունն այս փուլում չի նվազում։ Իսրայելական բանակը հարվածել է Իրանին, պայթյունի ձայները լսվել են սպահանի օդանավակայանի եւ ռազմաօդային բազայի տարածքում։ Իրանի մի շարք նահանգներում աշխատել է հակաօդային պաշտպանության համակարգը։ Իրանցի պաշտոնյաները Նյու Յորք Թայմսի հետ զրույցում հաստատել են, հարվածների թիրախը սպահանի մերձակայքում գտնվող ավիաբազան է եղել։ Նահանգում գտնվող միջուկային օբյեկտները լիովին անվտանգ են։ Թեհրան-Բաքու հարաբերություններում իսրայելական հետք վաղուց կա, եւ Ադրբեջանի ցանկացած անզգույշ քայլը կարող է ճակատագրական լինել։ Եթե տրամադրի Ալիևը Իսրայելին որևէ հատված Ադրբեջանի Իրանին հարվածելու համար, ապա կդառնա ուղիղ թիրախ իրանցների համար։ Իրանի դեսպանը Երևանից արևմտյան երկրներին նախազգուշացրել է, որ Հայաստանը չդարձնեն գործիք, իսկ Իսրայելին ուղված Իրանի պատասխան հարվածը չդարձնեն պատրվակ հայ ժողովրդի աչքում իրենց վարկաբեկելու համար։ Ասացը հիմնավորելու համար Մեհդի Սոփանին հիշեցրել է Արցախյան պատերազմը։ Այստեղ գիտեն, որ սիոնիստական ռեժիմը հարավային Կովկասում անկայունության հիմնական գործոններից է, եւ Ղարաբաղյան երկրորդ պատերազմում հայ զինվորները սպանվել են իսրայելական զենքով։ Փորձում էին ակա-իսրայելական նաեւ որոշակի կամ կոնե պրոիրանական որոշակի տրամադրություններ պահպանել Հայաստանում, եւ այս հատվածում նաեւ Իրանի վարկանիշը բարձրացնել, որովհետեւ Հայաստանում հիմա կա խնդիր դաշնակիցների, եւ Իրանը այն խաղացողներից մեկն է, ում այդ շահերը գրեթե համընկնում են։ Իրանագետը վստահեցնում է, Սոփանիի խոսքերի հասցեատերը միայն արևմուտքը չէ, նաև հայ հանրությունն ու Հայաստանի կառավարությունն են։ Սա Իրանի հերթական մեսիջներից էր, մինչև այդ էլ եղան մի քանի հայտարարություններ, որ իրանական կողմը ամենայն դեպս դրական չի վերաբերվում, երբ որ մի քանի պետություններ փորձում են Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը ուղղել հակաիրանական կամ հակառուսական հոնի մեջ, եւ մշտապես նշում են, որ արտատարածաշրջանային ուժերի ներթափանցումը Հայաստան կամ հակաիրանական կամ հակառուսական պլացդարմ դարձնելու դեպքում Հայաստանը բավականին լուրջ խնդիրներ կառաջանա։ Արևմտյան հետքը հարավային Կովկասում, եթե ոչ սպառնալիք, ապա մրցակցության սկիզբ է, որի մասին Թեհրանն ահազանգում է վաղուց։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։